Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով, նախաքաղաքական հրամանակիր։ Նախագահ Արմեն Աբրահամյանը շնորհավորել Արցախին օրենդիր նախագահ Արայիկ Հարությունյանին։ Այսօրվան են գսկսի Վանալիջան դարեղցուկի որսի արգելքը։ Հայաստանի մեջ կորոնավարակով ախտահարման 44 նոր թեպ գրանցվել է։ COVID-19-ը գսպարնա նաև Քոնիֆայի աշխարհի գավաթին։ Սեփասիո Փյուրագն լիճվոր անցյալ ամառ ամբողջովին 4 էր գրգին չուրով լեցված է։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահական խորհուրդ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահական հրամանակի Անդրադառնալով Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի դնդեսական հարցերով խորհրդականի բաշտոնի ստեղծման, նշանակման և ազատման, Հանրապետության նախագահը հաշվի առնելով սահմանադրության 76-րդ հոդվածը, հաշվի առնելով սահմանադրության 82-րդ հոդվածը, հրամանակիրը կհաստատի այն թրույթները, որոնք կվերաբերին պետության նախագահի խորհրդականի բոլոր գործառույթներուն։ Հրամանակիր հոդված 1. Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի դնդեսական հարցերով խորհրդականի գրասենյակի ստեղծում։ Հոդված 2. Արևմտյան Հայաստանի Հանրապետության դնդեսական հարցերով խորհրդականին բաշտոնի նշանակումը կամ բաշտոնեն ազատումը կկատարվի նախագահի որոշմամբ։ Հոդված 3. Հրամանակիրը կհրապարակվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության բաշտոնական տեղեկակիրով և ուժի մեջ կմտնի հրապարակման օրենը սկսյալ։ Գարին 15 ապրիլ 2020 Արմեն Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը շնորհավորել է Արայիկ Հարությունյանին Արցախի նախագահական ընտրությունների երկրորդ փուլին անոր հաջողության և Արցախի Հանրապետության նախագահ ընտրվելու առիթով։ Նախագահ Արմեն Աբրահամյանը նշել է, որ Արայիկ Հարությունյանը կստանձնի նախագահի բաշտոնը Արցախի համար շատ ծանր և պատասխանատու ժամանակահատվածին, աշխարհին տեղի ունեցող իրադարձություններու, մասնավորապես մեր տարածաշրջանին տեղի ունեցող բարդ աշխարհակահաղական գործընթացներու շրջանին, և որ Արևմտյան Հայաստանը միշտ աջակից պիտի լինի Արցախին այս գործընթացին։ Նախագահ Արայիկ Հարությունյանը նախագահ Արմեն Աբրահամյանին գոմ է արդեն իսկ ներգրավել էր Արևմտյան Հայաստանի և Արցախի միջև հարաբերություններ իրականացնելու աշխատանքներուն։ Դարեխը էնտեմիկ ցկնատեսակ է, որ կապրի միայն Արևմտյան Հայաստանի Վանալիջին մեջ, ցուգի որսի արգելքը կսկսի ապրիլի 15-ին, ան կգրգնվի յուրաքանչյուր դարի ապրիլի 15-ին և գավարտվի հուլիսի 15-ին կապված ցուգերու բնական տեղաշարժին և բազմացման հետ։ Թեպետ 3 ամսվա ընթացքին պաշտոնապես կարգիլվի ցկնորսությունը, այնուամենայնիվ ամեն դարի շուգաներուն մեջ տոներով ցուգի աբորինի վաճարկ իրականանա։ Հայաստանի մեջ ապրիլի 15-ի թրությամբ հաստատվել է կորոնավարակի ախտահարման 44 նոր թեպ, վարակվածներու ընդհանուր թիվը հասել է 1111-ի, այսօր մասին կդեղեկացնե Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիվանդություններու վերահսկման և գանխարգելման ազգային կենտրոնը։ Մահացել է ևս 1 քաղաքացի, կորոնավարակի պատճառով գրանցված մահվան թեպքերու ընդհանուր թիվը 17 է։ Առողջացածներու թիվը 297, փաստացի բուժվողները 797, ընդհանուր արմամբ փորձակնվել է 9095 քաղաքացի։ 2014 թվականին ի վեր 2 տարին մեկ կայացող FIFA-ին չմիացած տարածքներու և ժողովուրդներու աշխարհի գավաթի խաղերը նույնպես կսպառնա կորոնավարակային համաճարակը, առիթը ունին կրկին ընդդառնալու այս անսովոր և թերքիչ հայտնի մրցույթին։ Արդյոք պիտի գայանա 2020 թվականի Քոնիֆայի աշխարհի գավաթի այս մրցույթը։ Հանդիպում Մահարավային Օսեթիայի մեջ, ուր մրցանակային մենամարտը կայացավ Կապիլայի և Ենթակարաբաթյան Նրութենյայի խումբերու միջև, կամ նույնիսկ Տերպի մեջ կայացած Վեշնամարտը Նիցայի և Մոնակոյի խումբերու միջև։ Ոչ, դուք մաս պիտի չգազմեք անհավանական վտանգիմը, այլ ավելի շուտ պիտի տեսնեք բաստարներ, որոնք կրնան հայտնվիլ Քոնիֆայի աշխարհի գավաթի խաղարկության ժամանակ և որոնք կվերապերին տարածքներու, փոքրամասնություններու և FIFA-ի գոմե չորթեգրված երկիրներու։ 2014, 2016 և 2018 թվականներեն ետք այս 4-րդ հանդիպումը պետք է տեղի ունենար Հյուսիսային Մակեդոնիա մեջ մայիսի 30-ին մինչև հունիսի 7-ը։ Ինչպես Եվրոմրցույթին կամ այլ մրցումներու նման սայալ հավանաբար չի կարողանալու տեղի ունենալ այս տարի։ Մեղք աշխարհում 1 մոլեկնող COVID-19-ի համաճարակինն է, իրավիճակի հրադաբության առջև կանգնելով կազմակերպիչներուն և թաշնություններուն միջև արդեն քննարկումները սկսել են։ Կազմակերպիչ Դեն Սերտ կապի մեջ է անդամ թաշնություններու և Հյուսիսային Մակեդոնիա կառավարության հետ COVID-19-ի ճգնաժամին առիթով։ Քննարկումները տեղի կունենան այս հանգստյան օրերուն։ Մեզի համար քերական նշանակություն ունի մեր թիմերու անդամներու և կամավորներու առողջությունը ու բարեկեցությունը։ Անմիջապես որ որոշում կայացնենք, կդեղեկացնենք մեր համախոհներուն, հավադարմակրված լրատվամիջոցներուն և մեր ընկերային ցանցերուն։ Այս սուրբաթոր մեզի հավաստիացուցին Քոնիֆայեն, ամբողջական հոդվածը հասանելի է մեր գայքեն։
Սեպաստիո Գետրոնեն 12 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Փյուրագն քյուղին անունով կգոչվի համանուն լիճը։ Լիճը վերականգնելը իր նախկին վեհաշուկ դեսկը գրգին չուրով լեցվելով։ Այս տարի Սեպաստիո տարածքին դեղացած արածյունի հալոցքենը ստորգետնյա չրային բաշարները հարստացել են և լեցվել են լիճի ավազանը, որ առհասարակ կսնվի անցրևաչուրեր են և ստորգետնյա աղբյուրներ են։ Լիճը չվող թռչուններու մշտական այցելության վայրն է, առաջին դեպքն է, որ Փյուրագն լիճը աստիճան ծավալուն չուրով լեցված է։ Այսօրվա համար նախադասած էինք այս կանը, հաջորդին ձեզի կներկայացնենք Բոլսո Սայատնովա երգչախումբ «Քալի շուջամփեն դուզա ստեղծագործությունը»։Սալովագյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայք Էջեն։ Մնացեք խաղաղությամբ։